Հատուկ թեստ ողնաշարի եւ կեցվածքի ստուգման համար։ Սիրելիներս, կանգնում եք պատի տակ, փորձում եք ուսերը ցնել պատին, գլուխը կպցնել, կրունկները կպցնել եւ զգալ, կարողանում եք ուղիղ կանգնել, թե պատը ձեզ հրում է առաջ, թե ձեզ մոտ արանքներ են մնում կամ լարվածություն է ստեղծվում մկաններում։ Սա ցույց է տալիս, որ դուք ունեք խնդիրներ ուսագոտում, գոտկային հատվածում, ծնկներում, ոտքերում, շարժման հետ պրոբլեմներ կարող են աստիճանաբար առաջանալ։ Էլ չեմ ասում, եթե դուք զգում եք, որ ուսերը մնում են առաջ եւ գլուխը այսպես թեքված է կպնում պատին, դա արդեն իսկ բերում է գլխուղեղի սնուցման խանգարումների։ Մենք կարող ենք օգնել ուղղելու այս խնդիրները։ Դրա համար ընդամենը անհրաժեշտ է վերականգնել, մարզել կեցվածքը։ Այս շաբաթ հայտարարում ենք հատուկ ողնաշարային ու շնչառական վարժությունների ակցիա։ Կարող եք գրել ողնաշար բառը կամ կեցվածք բառը եւ մեր մասնագետները կկապվեն ձեզ ու կտան ինչպես օֆլայն առաջարկներ մեր կենտրոն այցելելու համար, այնպես էլ օնլայն։